վերջում Կամիլիեի ջանքերով եւս 2 գոլ խփեց ու խոշոր հաշվով կարողացավ առավելության հասնել 3 հաշվով, բայց դա Ռոբերտ Արզումանյանի գլխավորած թիմին չխանգարեց նվաճել կիսաեզրափակիչի գլխավորությամբ եզրափակիչում Ուրարտուն հաղթեց Շիրակին 2-1։ Համար 1 պաշտպանության աջ եզրում, համար 3 Էրիկ Փիլոյան, ձախից համար 88 Ժիրայր Մարգարյան, նա թիմի ավագն է։ Կենտրոնական պաշտպանների դուոն համար 55 Էրիկ Լևոն Բաշոյան, 77 Արթուր Իսրայելյան եւ համար 90 Օլեգ Պոլյակով։ Հարձակման գծում աջից համար 9 Ալեքսանդր Լյով է, ձախից համար 14 Արտյոմ Պոլյարուս։ Հանդիպումը անցկացրել է Fastex Պրեմիեր լիգայի 6-րդ տուրում Արարատ Արմենիայի դեմ մրցավեճում։ Մեկնարկեց խաղը եւ 3 հանդիպում, 3 հաղթանակ, այստեղ չկար խաղից դուրս վիճակ ըստ մրցավարի, շարունակվում է Ուրարտուի գրոհը, փոխանցում Տուգանյան հրապարակի կենտրոն եւ Իբրահիմ Սեսայը գրանցում։ Վարեն Էչինը գնդակի մոտ շատ թույլ հարված էր եւ հեռացրին գնդակը, ուր կարողացավ գնդակ խլել եւ առաջ են շարժվում Ուրարտուի ֆուտբոլիստները Պոլյակով, փոխանցում Վարդանյանին, վտանգավոր է, Պոլյակով հարվածեց Սեսայը, կարծես թե կանգնեց գնդակի ճանապարհին։ Ու Ուրարտուն հակագրոհ ձեռնարկելու շանս ստացավ, Պոլյարուս մտավ Տուգանյան հրապարակ, Պոլյարուսը վտանգավոր է, հեռացված է գնդակը Պոլյակով եւ նշանակում է 11 մետրանոց մրցավարը։ Եվս մեկ անգամ, այո, առաջինը գնդակին խաղ։ Սուլեց մրցավարը, Պոլյարուս, հարվածում է Պոլյարուսը եւ գնդակը դարպասում է։ Հասցնի մրցակցի Տուգանյան հրապարակ։ Փոխանցում շատ երկար նետեց, վտանգավոր էր ու կարող էր հավասարվել խաղի հաշիվը, սակայն Անդրանիկի ֆուտբոլիստի կողմից հարված չտեսանք։ Վտանգավոր է ու այս չկարողացան հեռացնել գնդակը Անդրանիկի ֆուտբոլիստները, խառը իրավիճակ է մրցակցի Տուգանյան հրապարակում, Բաշոյան, այդ փոխանցում է կատարում Բաշոյանը, հեռվից, սակայն մնացին գնդակով, Օբի, փոխանցում Տուգանյան հրապարակ, գնդակը Բաշոյան, Պոլյարուս, շրջվեց Պոլյարուսը, Մարգարյան, բարձրից Տուգանյան հրապարակ եւ Իբրահիմ Սեսայը։ Փոխանցում Տուգանյան հրապարակ, հարված էլ տեսանք, վտանգավոր է, փոխանցում ձախ եզր, Պոլյարուս, Արտյոմ Պոլյարուս, շեղ է հարվածում։ Եվ հիմա գրոհում է արդեն Անդրանիկը, Չիմա Օբի, Օբի, հարվածում է Օբին եւ շեղ է։ Արման Ղազարյան փոխանցում ձախ եզր, Պոլյարուս եւ կար խաղից դուրս վիճակ։ Անցավ Պոլյակովի Նդիդին, վտանգավոր հակագրոհ է ձեռնարկել Անդրանիկը, Օբի, Օբի մտավ Տուգանյան հրապարակ, Օբին խճճվեց այստեղ, նահանջեցին Ուրարտուի ֆուտբոլիստները եւ նրա փոխան թերանում են տանտերերը։ Գրոհում է Ուրարտուն, հեռվից հարված եւ բարձր ընթացավ գնդակ։ Հետաքրքիր խաղարկում էր Ալեն Պողոսյան, Պողոսյան, Օլավալե, հարվածում է Օլավալեն եւ փոխանցում առաջ, հրաշալի փոխանցում էր, վտանգավոր է, բայց եւ սուլում է Զավեն Հովհաննիսյանը, առաջին խաղակեսն ավարտված է, հանգստանանք 15 րոպե եւ կվերադառնանք։ Առաջին խաղակեսից հետո Ուրարտուն հաղթում է նվազագույն հաշվով, Պոլյարուսն որոշում կայացրեց Հակոբյանը, Օբի։ Հետ է ուղարկում գնդակը Բարենեչիին, Բարենեչի երկրորդ հարվածը նրա կողմից, Կամիլիեն մինչև վերջ է պայքարում, Օլավալե եւ գոլ Մատինյան։ Փոխանցումը աջ եզր, Օբի, մտավ Տուգանյան հրապարակ, Օբին վտանգավոր է եւ կրկին որոշեց Պոլյակով։ Ժիրայր Մարգարյան մտավ Տուգանյան հրապարակ, Մարգարյանը եւ մաքուր սանկում էր։ Արթուր Իսրայելյան հասցրեց ազատվել գնդակից, Մարգարյան հեռվից է հարվածում Մարգարյանը եւ բարձրից փոխանցում Տուգանյան հրապարակ, հարված եւ որսաց գնդակը։ Եվ հակագրոհում է Անդրանիկը, Օբի, Օբի, Օբի եւ շեղ է հարվածում Օբի։ Փոխանցում Տուգանյան հրապարակ, Սեսայը հեռացրեց։ Փոխանցում Տուգանյան հրապարակ, Նդիդի, բարձրից Տուգանյան հրապարակ եւ գնդակը դարպասում է։ Հեռացված է գնդակը, Վտանգավոր է Իբրահիմ Սեյսայ։ Աղասարյան, հեռվից է հարվածում Աղասարյանը։ Վտանգավոր է Բոյարուս, եւս մեկ փոխանցում, հարված Իբրահիմ Սեյսայ։ Տասնիկ փրկություն նրա կողմից, եւս մեկ փոխանցում։ Հեռացնում են Անդրանիկի խաղացողները, հեռվից հարված։ Այ հիմա արդեն ավարտված է։ Հավանական 11 մետրանոց էր քննարկում, բայց խախտում չկար։ Բոյարուսը բացեց խաղի հաշիվը, Միքայել Նդիդին հավասար։